hacer. Այն ժամանակ, երբ ստեղծվեց Աշնան Արևը, Հրանտ Մաթևոսյանը դեռևս հայ դասականների շարքին չէր դասվել։ Հետևապես չկար այն երկյուղացությունը, զգուշությունը, եթե կարելի է այդպես արտահայտվել պեդանտիզմը, որոնք պարտադիր նախապայմաններ են դասական գործեր էկրանավորելու հարցում։ Սակայն Աշնան Արևը ստեղծողները մի նախանձելի առավելություն ունեին. հնարավորություն նախնական վիճակում տեսնել այն աշխարհը, որի մասին պատմելու էին, տեսնել և ճանաչել այն մարդկանց, որոնց մասին պատմելու էին։ Թվականով դա նրանց օգնեց, որքանով կարողացան օգտագործել այդ եզակի հնարավորությունը, կիմանանք այս պատմության ընթացքում։ Դեռևս չի եղել այնպիսի դեպք, որ հայ ժողովուրդը ազգի մեծերի թվին դասի ապրող մարդկանց։ Այդ պատվին արժանանալու համար պետք է մեռնել։ Թերևս այնքան էլ շատ ժամանակ չի անցել Հրանտ Մաթևոսյանի մահվանից, սակայն շատ շատերը արդեն համարում են նրան հայոց մեծագույն արձակագիրը։ Դա արդեն մեծ ձեռքբերում է։ Սակայն այդ հզոր արձակի վրա չգիտես ինչու շատ ֆիլմեր չնկարահանվեցին։ Մենք ենք մեր սարերը, Աշնան Արև և Տերը։ Վերջին երկու ֆիլմերը նկարահանեց Բագրատ Հովանիսյանը։ Աշնան Արևը Հրանտ Մաթևոսյանի ինքնակենսագրությունն էր, գլխավոր հերոսներն էլ իր ընտանիքի անդամները։ Եվ հանուն պատմական ճշմարտացիության ռեժիսորը որոշեց նկարահանել ֆիլմը Մաթևոսյանի ծննդավայրում, Ահնի ձորում, որի պատճառով էլ միջայլոց մի սարսափելի կոնֆլիկտ եղավ ռեժիսորի և սցենարիստի միջև, որոնք երկուսն էլ բարդ անհանդուրժող անհատականություններ էին։ Հրանտ Մաթևոսյանը չէր ուզում, որ իր գյուղում դա նկարահանվի։ Դա ասում էր այդ կինոն, որ գյուղ մտավ, լավ չի, այդ ժողովրդի գլխին այդ աղտը, կեղտը բերենք։ Ինքը չէր ուզում, որ մուտք գործեր ստուդիայի այդ ամբոխը և այդ աշխարը, իր ներքին աշխարը, այդ մաքուր աշխարը մխտրվեր։ Հրանտ Մաթևոսյանը իր համագյուղացների հետ արդեն իսկ խնդիրներ ուներ «Մենք ենք մեր սարերից» հետո։ Իդեմս, որի հերոսների համագյուղացիներից շատերը սեփական անձ էին տեսել և Մաթևոսյանին դա չէին ներել։ Բոլորը տրամադրված էին Հրանտի դեմ։ Հրանտի ընտանիքը ոնց որ իզգոյներ լինեին։ Երբ Բագրատ Հովանիսյանը ցանկություն հայտնեց Ահնի ձորում նկարահանել ֆիլմը, Հրանտը կտրականապես դեմ էր, պահանջեց ուրիշ մի գյուղ փնտրել։ Բագրատն էլ սկսեց փնտրել, սակայն Ահնի ձորի վսեմուրվականը խամրեցնում էր հայկական ցանկացած այլ բնապատկեր։ Ահնի ձորը դա մի հարարք տեղ է, դրանից հրաժարվելը մի քիչ շատ դժվար էր։ Բագրատը գնաց ու վերջը Հրանտի գյուղի վրա կանգ առավ ու այնտեղ էլ նկարեց, այդտեղ կոնֆլիկտ եղավ, այնտեղ լինում էին լուրջ կոնֆլիկտներ։ Հայհոյանքի հասնող պատերազմ երեխա իրանց մեջ։ Հրանտ հետ դժվար էր ընդհանրապես, դա մի քիչ գժուկ էր։ Նույնիսկ չգիտեմ երևի ամոթել ասել, Հրանտը լացել է։ Հրանտ Մաթևոսյանը բարդ մարդ էր, բայց համառությամբ ոչ ոք չէր կարող մրցել Բագրատ Հովանիսյանի հետ։ Նա ամենահամառն ու ամենաբարդն էր հայ ֆիլմի բոլոր ռեժիսորներից։ Բագրատը լուրջ ռեժիսոր էր, ուներ իր եսը և իր կինոյի տեսիլքը, իր կինոյի։ Նույնիսկ մեծ գրողի արցունքները չազդեցին նրա վրա, ֆիլմը նկարահանվեց Ահնի ձորում։ Գնացինք մենք մեր կինոստուդիական ցիվիլիզացիայի և չասրեցինք գյուղը։ Դա չափազանցություն չէր, գյուղն իսկապես էլ մեկ դար հետ էր ապրում մնացած ողջ հանրապետությունից, անգամ ճանապարհներ չկային։ Անենց ստացվեց, որ այդ գյուղը առաջի բան մարդատար մեքենան, մեր մեքենան էր, որ մտավ գյուղ։ Ճանապարհ չկար դեպի Ահնի ձոր, ռադիո չկար, դուք գիտեք։ Համարյա վայրենի մարդը պես էինք ապրում ենք ընդեղ։ Կինոստուդիան կառուցեց առաջին ճանապարհը։ Տունը սարքեցինք, բան արեցինք, այդտեղ ջահերի վրա
Գյուղն այնքան հետամնաց էր, որ երբ աղունի դերակատար դիպի քաղաքացիկին Անահիտ Ղուկասյանը ոտք դրեց այնտեղ, ամեն ինչ թողնել փախչելու ցանկություն ունեցավ, բայց դա նրա առաջին դերն էր, առաջին շանսը կինոմուտք գործելու, եթե փախչեր այլևս հետ չեր գա։ Դե ժամանակից տարօրինակ բաներ էին խոսում կինոյի մասին, որ կինո դժվար է ընկնել և անպայման բարոյականությունը պետք է զոհել։ Պետք էր անսահման երևակայության պոշտված լինել այն ժամանակվա Անահիտի մեջ աղունին տեսնելու համար։ Սկսենք նրանից, որ Անահիտը 30 տարեկան էր, աղունը 50 անց։ Անահիտը քաղաքում ծնված մեծացած աղջիկ էր, աղունը գյուղացի, և վերջապես մեծ ռիսկ էր երբևէ կինոյում չնկարված դերասանուհուն վստահել մի դեր, որի մենախոսությունների, արտահայտությունների, որի անձի շուրջն է կառուցվելու ողջ ֆիլմը։ Չպետք է այնքան քաղցր լինես, որ կուլտան, չպետք է այնքան դառը լինես, որ թքեմ։ Ես միակը չէի, որ աղունի դերակատարման համար կանչված էի փորձերի։ Ալային մեկ օր հանդիպեցի, մեկ օր Անահիտ Թոփչյանին հանդիպեցի, Ալլա Թումանյանի մասին եմ ասում, Անահիտ Թոփչյան եւ էլի բազմաթիվ դերասաններ։ Բոլոր վերը նշվածների հետ կինոփորձեր արվեցին։ Բազմաթիվ ուրեմն կինոպրոբաների միջից ես ինձ չէի հավանում։ Ես հավանել էի Վարդուհուն, Վարդերեսյան։ Բայց ռեժիսոր Բագրատ Հովանիսյանն իր նկատառումներն ուներ, և դրանցից մեկի մասին մենք իմանանք ավելի ուշ։ Մի խոսքով նա ընտրեց Անահիտին։ Տիպաժը ուղղակի մեկից մեկ հենց ինքն էր, մի բան կար, որ ինքը շատ երիտասարդ էր։ Բայց ֆիլմի բոլոր մասնակիցները չէ, որ կիսում էին Բագրատի այդ ոգևորությունը գլխավոր դերակատարուհու հարցում։ Չգիտեմ ինչու Անահիտի վրա կանգառավ, ես չեմ կարծում, որ մինչև այսօր էլ կարծում եմ, որ լավագույն աշխատանքը չեղավ իր ֆիլմում։ Ինչպես ասացինք, աղունի կերպարն ուներ իր նախատիպը, Հրանտ Մաթևոսյանի մայրը, դա մի համաշխարհային կին էր, նմանը չունեցող, և Անահիտը դերը կերտելուց առաջ հնարավորություն ունեցել էր շփվել նրա հետ, բայց ֆիլմում այնուամենայնիվ կերպարը մեկնաբանել էր իր ձևով, իր անձնական տպավորություններից ելնելով։ Նա հումոր չէր հասկանում ինչ բան է նրա մեջ, սարկազմ ուներ և բոլորի նկատմամբ։ Հրանտի մոր հետ շփման առիթ ունեցել էին նաև մյուս մասնակիցները, բայց նրանք նույն տպավորությունը չէին ստացել այդ կնոջից։ Անահիտը մի քիչ էպես էր տանում առանձնացնա, բայց այն սոկը չկար մոր, որտեղ որ ինքը շատ սարկազմն կին էր, էլի շատ նենց հումորով բանով կին էր, շատ պինչ կին էր։ Ձեր նանին ուտելու եմ, այո։ Մի ներժելի ներվայնություն կա, չարություն կա Անահիտ ներկայացրած աղունի մեջ, որը կարծում թե մի քիչ հակասում է Հրանտի ստացած կերպարին։ Ֆիլմից հետո դրամատիկական թատրոնը բեմադրեց Աշնան Արևը։ Եվ երբ որ ներկայացումը բեմադրվեց նույն աշխատանքի, ընդդեմացանք ավելի ճիշտ կերպարը։ Վիոլետ Գևորգյանի այդ նույն աղունը շատ ավելի գերադասելի, ասեմ, թե գեղեցիկ, ասեմ, թե խորքային։ Անահիտ Ղուկասյանը հրաշալի կերպարներ է ստեղծել թատրոնում, բայց նրա աղունն իսկապես էլ լավագույնը չեն համարում։ Չարությունը շատ էր, այդ եմ ասում, մի պլանով էր գնում, շատախոս, բան, կին, բայց այդ կնոջ մեջ և ջիգյար կար, և հումոր կար, և տաքություն կար, և կռիվ կար, և բարիություն կար, ամեն ինչ կար, դրա համար Բագրատն էլ քիչ տարվեց Անահիտով։ Երևի թե գլխավոր դերակատարուհու ընտրության հարցում քիչ դեր չէր խաղացել նաև այն փաստը, որ ռեժիսոր Բագրատ Հովանիսյանի և դերասանուհի Անահիտ Ղուկասյանի մեջ սիրավեպ սկսվեց։ Ընդ որում դա ոչ թե պարզ սիրավեպ էր, այլ սիրային եռանկյունի։ Անահիտին սիրահարվել էր նաև օպերատորը, Կարեն Մեսյանը։ Սկզբից Կարենն էր ինձ առաջարկություն արել ամուսնության, հետո Բագրատը, և Բագրատը ես ամուսնացա։ Ոչ ոք չհասկացավ, ինչու ֆիլմի կեսից օպերատորը հրաժարվեց շարունակել աշխատանքն ու հեռացավ։
Կարենի հետ մեզան նրանց հարաբերությունները սկզբում շատ լավ էր, հետո իհարկե խախտվեց եւ ֆիլմի կեսից Կարենը հրաժարվեց, չնկարեց։ Մի քանի տարբերակ կա, ես չգիտեմ որին հավատամ, որը։ Տարբերակներից մեկը ստեղծագործական անհամաձայնություններն էին։ Ամեն դեպքում Բագրատ Հովանեսյանը շատ համառ անձնավորություն էր եւ շատ քչերն էին նրա հետ երկար դիմանում։ Երկրորդ տարբերակն այն էր, որ Կարենն այն ժամանակ արդեն Միացյալ Նահանգներ արտագաղթելու ցանկություն ուներ։ Վերջին բացատրությունը գլխավոր դերակատարուհին է տալիս։ Ես էի կոնֆլիկտի մեղքը, հա, պատճառը։ Այդ ֆիլմից հետո Անահիտն ու Բագրատը ամուսնացան, որից հետո բաժանվեցին և այլն։ Այնուամենայնիվ այս ֆիլմի օպերատորական ձեռագիրը զգացնել չի տալիս, որ այն երկու հոգի են նկարել։ Մեսյանի գնալուց հետո ֆիլմը շարունակեց Գագիկ Ավաքյանը։ Անահիտի պատճառով ռեժիսորի հետ խնդիրներ էր ունենում նաև երկրորդ գլխավոր դերակատարը՝ Կարեն Ջանիբեկյանը։ Այս անգամ այդ խնդիրները ուրիշ բնույթ ունեին։ Էլի սկսեցիր։ Նա օրինակ անընդհատ Բագրատի հետ կոնֆլիկտի մեջ էր, որովհետև համարում էր, որ Բագրատը ինձ ավելի շատ ուշադրություն ցույց տալիս, քան թե իրան։ Ես նույնպես գլխավոր դերակատար եմ, բան այսպես։ Իսկ Կարեն Ջանիբեկյանը իրավունք ուներ ուշադրություն պահանջելու, որ կերպարն իբրև հակադրություն նորը շատ առանցքային տեղ էր գրավում ֆիլմում, բացի այդ սա նրա լավագույն դերն է կինոյում։ Եվ ամենասիրված, ամենահիշված։ Կարենը շատ լավ խաղաց իր դերը, շատ լավ խաղաց։ Ասում են, որ Սիմոնի դերի համար Բագրատ Հովանեսյանը սկզբում ցանկացել է նկարել Սո Սարգսյանին, սակայն Կարենի ստեղծած կերպարն այնքան օրգանական, այնքան ամբողջական է, որ նույնիսկ Սոսի համար ափսոսելու տեղեկ չի տալիս։ Հայտն էր խեղճ մարդ էր, բայց խորը, ամուր կանգնած մարդ էր։ Կարեն Ջանիբեկյանը ևս ճանաչում էր Հրանտ Մաթևոսյանի հորը։ Վերջինս տեսնում էր Կարենի մեջ իրեն և նույնիսկ տվեց նրան իր հագուստը ֆիլմում օգտագործելու համար։ Օրինակի համար ես այդ ֆիլմում Հրանտի հոր Սարոջկան հագա, որտեղ ինքը շատ արդեն կենսագրություն ուներ այդ Սարոջկան և արևի տակ արդեն լավ իրագույնը գցել է մի մասը, ընտակի մասը, սեր հատուկ վրայից էի գցում, որին տակի մասներ երևա, որ այդ խաղա այդ իրաբանը։ Մինչդեռ իրական կյանքում Կարենն իր ֆիլմային խեղճ կերպարի հետ ընդհանուր ոչինչ չուներ։ Այս ընթացքում Կարենը շատ ագրեսիվ էր, շատ ակտիվ էր, շատ սիրառատ էր, երբեմն խմում էինք, ինչու՞ չէ, ուրախ էինք, որ այսպիսի ֆիլմում ենք նկարվում։ Այս աղջկան է, ինչ-որ կոմպլիմենտներ անում, այս մեկին էլ մեկին։ Մայան Մարիանուշ Գրիգորյանի առաջին դերն էր կինոյում, երբ Բագրատ Հովանեսյանն առաջարկեց նրան նկարահանվել, Մարիանուշը նորածին երեխա ուներ։ Եկա ամուսնուս պատմեցի, ամուսինս ասաց, թող ամեն ինչ նկարեն, ես համաձայն եմ, երեխային պահելը բավականին դժվար է, երեխային էլ կպահենք, մայրիկին կխնդրեմ, բայց գրկվել, համբուրվել, դե տեսեք 76-77 թվականներ, ոչ մի դեպքում, կամ կնկարվես, կամ չէ։ Սակայն իրականությունից չէր փախչի, Մայան թեթևաբարոկին էր, այնպես որ անկողնային տեսարան պետք է լիներ անխտիր։ Բայց ես գիտեմ, որ ամուսինս ասել է, ոչ մի ինտիմ տեսարան։ Ափսոս, դա տեսարան էր, էլի դա կյանքում չիրագործվեց, ցավոք սրտի։ Այո, ցավոք սեքսը չեղավ, թեկուզ ոչ միայն ի հաճույս Կարեն Ջանիբեկյանի, հանդիսատեսին էլ հետաքրքիր կլիներ դիտել, բայց որևէ մի ակնարկ անկողնային հարաբերությունների գոնե պետք է լիներ, թե չէ։ Ասացի պարոն Հովանեսյան, անկողին կմտնեմ, բայց որ ինքն էլ ինձ հետ, տեսեք, նկարիչը, գրիմյորը, դուք, բանվորները, լուսարձակները, օպերատորը, ես նրանից չեմ ամաչում, ասում եմ ձեզ, վախում եմ, նա անկանխատեսելի է, նա շատ ագրեսիվ տղամարդ է, ես էլ ինքնագովես չլինի, մի ուրիշ
բարեմաստություններ, այսպես գեշ ու մեծացա չէի, 23-24 տարեկան աղջիկ էի, գեղեցկության ծաղկման շրջանում էի, ոչ մի տղամարդ փողոցում անցնելիս անտարբեր չէր իմ նկատմամբ։ Սկզբի համար ռեժիսորը պատվիրեց հանել գոնե այդ ողջ շքեղությունը ծածկող հագուստները։ Ու մնացի մի շապիկով առանց ներքնաշորի, մի հատ շապիկ։ Հայ, ես ծածկում էի, նկարիչը գարցեց, մի քիչ էլ պատռեմ, բացեմ, սա շապիկը բարձրացնեմ, ոտքերի տեսարանները, շատ երկար տարիներ է անցել, ով որ նայում ասում է, այդ սեքս տեսարանը, այ մա դիչ սեքս տեսարանը։ Այդ տեսարանը ցույց տային այդ սեքսը, իհարկե դա ուրեմն պետք է իրականանար, բայց ցավոք սրտի չիրականացավ այդ սեքսը։ Բոլոր նրանք, ովքեր մեր ստուդիայում Կարենի ու Մարանուշի հանդիպման ականատեսը եղան, կարող են հաստատել, որ Կարենը մինչ օրս ափսոսում է չեղածի համար։ Մինչև հիմա ամեն անգամ, որ մենք հանդիպում ենք, Կարենը ասում է՝ «Կամ ուսանասի ձեզ»։ Մարոն հիմա էլ է երիտասարդ, Մարոն շատ գեղեցիկ, շատ համով, ներքինով, մայրակին, այն իրենց լավ հայ կնոջ բանում եմ ես, սկացողություն իրա նկատմամբ։ Սեքսուալ մոտիվներով մի տեսարան էլ կար, որի վրա հսկայական գումար և ահռելի ժամանակ ծախսվեց։ Բագրատը ինքը վախենում է, շատ էր վախենում, որ այդ տեսարանը չի ստացվի։ Այդ տեսարանի համար անհրաժեշտ էին բազմաթիվ աղջիկներ, որոնք կհամաձայնվեն մեր կանալ, և ինչ խոսք կունենան համապատասխան բարեմաստություններ մերկությունից չամաչելու համար։ Մեզ պետք չէր, որ ասենք, թե կանացի, ասենք, կրծկերը կներեք կախված լինեին, ոչ գեղեցիկ լինեին։ Հակոբ Իսկուդարյանը աղջիկներին հավաքում էր հենց փողոցից, և հայտնի չէ ինչ կախարդանք էր բանեցնում, աղջիկները ձերբազատվում էին բոլոր կոմպլեքսներից և ենթարկվում էին ռեժիսորի պահանջներին։ Ասեց, մենք պետք է տեսնենք ձեր կրծկերը։ Ոս աղջիկները միանգամից իզարմանս Բագրատի։ Ուրեմն սենց շոր էին հագել, տակից լիվ, այս սենց քաշեցին, բարձացրեցին, ասի տեսեք։ Աղջիկներին հավաքագրեցին և տարան Ահնիձոր։ Միամիս ավել այդ աղջիկները ապրում էին հյուրանոցում, երկար ժամանակ մնացին ու վերջում չմտան ֆիլմի մեջ։ Տեսարանը, որի համար կանչվել էին աղջիկները, նկարահանվելու էր Ահնիձորի գետում, այն ժամանակ արդեն խոր աշուն էր։ Պետք է գետում լողանան և Ահնիձոր գյուղը, Հրանտ Մաթևոսյանի գյուղը բավականին բարձրադիր վայրում է, գետի սառնությունը, թե մինուս ինչ կան, ամառն ենք նկարում, միայն Աստծուն ա տեսած։ Երկար բանակցություններից հետո աղջիկները մի քիչ մեջքով, մի քիչ սենց կիսադեմ պետք է նկարվեն հայ կանայք և հայ աղջիկները, նրանք համաձայն չեն։ Մեծ մասը սենց քարերին պարկելա մեր, հիմա ես էլ պետք է գամ ու անցնեմ, իրանք մտել են, սառել են, դուրս են եկել, բայց ես անթանք գետում եմ և անընդհատ այդ սառը շապիկը սենց կպած սրսրթում եմ, հիմա մտածում լավ, որ հիվանդացա, ինչ է լինելու, ինձ օգնող չկա, հետո ուրիշ ֆիլմ կարող է հրավիրեն, բացակայելով եմ հեռուստատեսանի փորձերից, այ մարդ, ես ինչի համաձայնվեցի, ես ինչ պատժերես, ես նկարվելուց ինձ ինչքան փող պետք է։ Այդ թրտին եկել մի խումբ աղջիկներ խաղում են, պատկերացնում եք գյուղը ինչ վիճակի մեջ կմնա։ Ամբողջ գյուղը գիտեր, որ մենք մեր կանանց ենք նկարել, և եկել էին ամեն մեկը գաղտնի նայելու։ Ցուրտը մյուս կողմից անկոչ հանդիսատեսի հարյուրավոր աչքերը, աղջիկները հրաժարվեցին նկարահանումից։ Այդ ժամանակ ռեժիսորի գլխում մի փառահեղ միտք փայլատակեց՝ տաքացնել Ահնիձորի գետը։ Կարկադրեց «Բերեք տաք ջուր կայրանից»։ Եվ այդ լտրեք այդ գետի մեջ, այդ մի քանի մեկենա բերեցին, գետը դրանից չտակացավ։ Հասկացավ վերջում, որ հնարավոր չի հոսով ջուրը տակացնել։ Եվ քանի որ տեսարանը չստացվեց, Բագրատ Հովանիսյանը ստիպված եղավ հրաժարվել դրանից։ Մի դերակատար էլ կա, որի մասին անհնար է չխոսելը, Սամոյի դերակատարը։ Ընդամենը 8-9 տարեկան տղա էր, բայց նրա մասին բոլորը հիշում են որպես հասուն մարդու, որ դերն էլ խաղում էր պրոֆեսիոնալ դերասանի նման։ Էդ ինչ փառահեղ երեխա էր։ Շատ տաղանդավոր երեխա էր։ Շատ լավ տղա էր, տաղանդավոր, շատ շուստր էր, բռնող,
Եվ ես շատ էի ուզում իրանման մի տղա ունենայի շատ։ Կարմի տեսարան, որտեղ երեխան պետք է լաց լիներ։ Ռեժիսորն առաջարկեց դերասանների շրջանում ընդունված մեթոդը՝ գլիցերինի կաթիլները, բայց տղան հրաժարվեց։ Ուսենց մտա ու տեսնեմ այս երեխան, այսենց կողքը բռնել է ինքը իր կողքը ուժեղ ճխմորտում է։ Ինքը իրան ցավեր պատճառում, որ երբ որ շուռ գա իսկական արցունք աչքերիներ։ Նրա ամենից աններ, բայց խուլիգան էր։ Ներծծվել է, ներծծվել, չի՞։ Երևի, ահա որ ցինիկ, ահա որ լկստված տղա էր, մենակ ինձ էր լսում։ Սակայն երեխայի բոլոր պրոբլեմներն ընտանեկան իրավիճակից էին բխում։ Երեխան շատ դժբախտ երեխա էր։ Մայրը նաև հոգեկան հիվանդ էր և չէր կարող երեխային հետևել։ Ինչ-որ չափով նրան այդ երեխայով զբաղվում էր մորաքույրը, բայց դե հավանաբար շատ քիչ էր կարողանում զբաղվել և երեխան մեծանում էր փողոցում։ Որ ասեմ, հետդ կտանես Երևան։ Թերևս Սամոն հրաշալի դերասան դառնար կամ հրաշալի ցանկացած ուրիշ բան, սակայն փողոցի կյանքը նրան ուրիշ ճանապարհով տարավ։ Մի քանի տարի հետո, երբ հանդիպեցին Շիկահեր, երեխան դարձել էր սև մազերով և փողոցային հայրենակությամբ ավացքով մի պատանի։ Տեսանք սև ամազերով, Սամո ջան, ես ինչ հեղեք քեզ, բան, դե մոլ տղեք ինձ կյաժ էին ասում, ասում ա ներկեցի։ Այդ շնորհալի երեխան ունեցավ կարճ կյանք և ընդամենը մեկ, բայց հիշվող դեր կինոյում։ Մի քանի տարի հետո իմացանք, որ սպանել էին երեխային, արդեն 17-18 տարեկան հասակում։ Տիգրան Մանսուրյանի երաժշտության համար կինոն սովորաբար ժամանակավոր կացարան է։ Այն փոխվում է ֆիլմերից և շարունակում է իր կյանքը լիարժեք ավտոնոմ կերպով։ Այս ֆիլմի երաժշտության հետ, սակայն, նույնը չպատահեց։ Ես կարծում եմ, որ դրան այդ գործը, այդ երաժշտությունը, որ ես արեցի այս ֆիլմում, նույնքան կարող էր լինել այդքան տարածված, սիրված, առեղծվածներ կան, ժողովուրդը ինչ է տանում, ինչ չի տանում, կամ ինչ ներկայանում օդ մթնոլորտում և ինչը չի կայանում, չգիտես, դա տրամաբանությունը անհասկանալի է։ Ես չգիտեմ ինչու սա չեղավ, նույն հաջողությամբ սա ևս կարող էր լինել, այս մեղեդին, գուցե ինքը մեղեդին մի տեսակ չափազանց ներհայաց մեղեդի է, շատ է դեպի ներս, դեպի տուն, դեպի մանկություն, դեպի հուշ, ու այդ տեսակետից արտաքին զրնգոց չունի, չունի այդ զրնգոցը, ներքին մի այն տնքոց, որ լինում է, որ չես էլ լսում իսկի, այդպիսի մի տնքոցի աշխարհ է այս մեղեդին։ Սակայն այս մեղեդին շատ էր սիրում Հրանտ Մաթևոսյանը, իր պատկերած աշխարհը նա տեսնում էր այս մեղեդու մեջ։ Եվ ես լավ եմ հասկանում, թե Հրանտի ինչու էր հատուկ դա դրան հատուկ վերաբերվում այդ մեղեդուն, հասկանում եմ ես։ Շատ հազվագյուտ է պատահում, որ երաժշտությունը կարողանա դրամատուրգիան այդքան հարստացնի։ Մինչդեռ ինքը ֆիլմը Հրանտ Մաթևոսյանին այնքան էլ դուր չէր գալիս։ Հրանտ Մաթևոսյանը ոչ մի իր ֆիլմը չի հավանել։ Երբ կա հզոր գրական գործ, միշտ էլ կա երկյուղը, որ ֆիլմը կդառնա գրական երգի թույլ ու աղճատված թվերը միայն, և մեծավ մասամբ հենց այդպես էլ լինում է։ Հրանտի գործը շատ հզոր գործ է, շատ։ Մաթևոսյանի արձակը կարծես թե ստեղծված է կինո դառնալու համար, բայց այն միևնույն ժամանակ չափազանց նուրբ կառույց է, որին պետք է մոտենալ և առավել ևս դիպչել միայն ինքնանվիրումով, առանց նախապաշարումների, միայն այն դեպքում, երբ այն կատարելապես ըմբռնել ես և ընկալել։